Տերպանատերտիրան, ես տեղ սամանվում են են դեպքերը, երբ իրավունք կա առևտրի կետը կամ տրանսպորտային միջոցը հատուկ տարածք տեղափոխել, հիմա եթե առևտրի կետի սեփականատերը կամ շահագործողի այդ գույքը տեղափոխվում է, հետո ինչա լինում, ինչ կարգով է ինքը դա հետ վերադարձնում, որովհետև շատ դեպքերում օրինակ մարդիկան չգիտեն ինչ պիտի անեն։ Դա սահմանել ենք, եթե կարելի է տեղակայել։ Շնորհակալություն, հարգելի պարոն Թունյան, հարգելի գործընկերներ, օրենքով բոլոր կետերը սահմանված են, կարգը ինչ է տեղի ունենում, հատուկ պահպանման տեղափոխվում տրանսպորտային միջոցը կազմվում է համապատասխան բոլոր վարչական փաստաթղթերը և դուգանքով ամենչով պարզաբանումով ոնց պետք է քաղաքացի հետ ստանա, որտեղ պետք է գնա, եւ ինչ սաղ օրենքով սահմանված է և կարգով դրված է։ Իսկ հարթակը, որի մասին քիչ առաջ պարոն Տերտերյանը նշեց, ինքը թվայնացված է և ընդհանրապես մարդկային գործոն չկա, այսինքն ցանկացած տնտեսվարող որոշ պրոցեդուրաներ անցնելուց հետո օրենքով սահմանված կարգով, երբ որ գրանցվում է ու ստանում է իր արտոնյալ անունը և ծածկագիրը, ինքը մուտքագործում էլեկտրոնային հարթակ, որտեղ բաց դրված են բոլոր ազատ կետերը և հանգիստ կարող է ամրագրել առանց որևիցե փաստաթղթի։ Սաղ էլ թվայնացված է, պարոն Թունյան։ Շնորհակալություն։ Մտքերի փոխանակության անցնենք, ցանկություն ունեցողներ կան, որևէ այլ մեկնաբանություն ազգային ժողովի փորձագիտական վարչության կողմից, կա անհրաժեշտություն, չկա, ունեք ամփոփիչ խոսք կարիք, ուրեմն կարող ենք քվեարկության դնել, ուրեմն ովքեր են կողմ առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացում կատարելու մասին և Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին նախագծերին առաջին ընթերցվում դրական եզրակացություն տալու կողմ, դեմ, ծերմպա, 4 կողմ 1 ծերմպա, նախագիծը դրական եզրակացություն է ստացել, շնորհակալություն։ Մենք անցնենք հարակից